Բարև ձեզ, ժամը 15-ն է, առաջին ալիքի ուղիղ եթերում լուրերի թողարկումը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր խորհրդակցություն է անցկացրել Գեղարքունիքի մարզում։ Նշվել է, որ այս մարզը սուբվենցիոն ծրագրերի առումով ամենաակտիվներից է։ Հայաստանը նորովի կառուցելու մեր տեսլականը պետք է շատ ակտիվ իրագործվի, ասել է վարչապետը։ Մարզպետ Գնել Սանոսյանը նշել է, որ առաջնահերթություն է տրվում զբոսաշրջության, գյուղատնտեսության, էներգետիկայի ոլորտներին։ Գյուղտեխնիկայի լիզինգային ծրագրերը արդյունավետ իրականացվում են, նախորդ տարի համայնքները համալրվել են 60-ից ավելի տեխնիկական միջոցներով։ Աճ է նկատվում անասնապահության ոլորտում։ Միայն Արծվանիստ համայնքում իրականացվում է 15 միլիարդ դրամ արժողությամբ ներդրումային ծրագիր ֆերմերային խոշոր տնտեսություն հիմնելու նպատակով։ Մարզպետարանում անցկացված խորհրդակցությանը անդրադարձել են նաև անվտանգության խնդիրներին։ Զեկուցվել է, որ առաջնագծում իրավիճակը հանգիստ է և լիարժեք վերահսկողության տակ։ Գեղարքունիքի մարզը նաև սուբվենցիոն ծրագրերի մասով ամենաակտիվ մարզերից է և մենք այսօր նորակառուց դպրոցի այցով սկսեցինք մեր աշխատանքային օրը և մենք պետք է նաև այս տրամադրությունը փոխանցենք, որ Հայաստան նորովի կառուցելու մեր տեսլականը պետք է շատ ակտիվ իրագործվի, ընդ որում իրագործվի ոչ միայն պետության, ոչ միայն կառավարության, ոչ միայն համայնքների, այլև մենք պետք է քաջալերենք նաև մասնավորին այդ կառուցման գործընթացին, ներդրման գործընթացին մասնակցելու։ Իհարկե սրա համար շատ կարևոր է մեր երկրի սոցիալ-հոգեբանական վիճակը, անվտանգային միջավայրը, իհարկե Գեղարքունիքի մարզի շուրջ նույնպես անվտանգային միջավայրի փոփոխություն է տեղի ունեցել։ Մենք այսօր դրա հետ կապված հարցեր նույնպես կքննարկենք, թե ինչպես ենք մենք այս նոր իրավիճակում ապահովելու մեր անվտանգությունը և ինչպես ենք այս նոր միջավայրում մարդկանց ունեցած մտավախությունները փարատելու, մարդկանց մեր քաղաքացիների բարձրացած հարցերին պատասխանելու։ Արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Աննա Նաղդալյանը մեկնաբանել է կառավարության որոշումը Հայաստանում UNICEF-ի ներկայացուցիչ Մարիան Կլարկ Հաթինգի պաշտոնավարումը դադարեցնելու մասին։ Նաղդալյանի խոսքով հայկական կողմի համար խնդրահարույց են եղել Կլարկ Հաթինգի ոչ գործակցային աշխատավոճը և թերացումները իր մանդատի իրականացման գործում։ Ուստի կառավարությունը որոշել է դադարեցնել նրա պաշտոնավարումը։ Նաղդալյանը հավելել է, որ որոշման մասին տեղեկացվել են ՄԱԿ-ի մշտական համակարգողն ու UNICEF-ի ներկայացուցիչները։ Մարիան Կլարկ Հաթինգը UNICEF-ի Հայաստանի գրասենյակի ղեկավարությունը ստանձնել է 2020-ի հուլիսին, մինչև այդ 4 տարի որպես UNICEF-ի ներկայացուցիչ պաշտոնավարել է Մալազիայում։ Դատախազությունը հայտնել է, որ տվյալներ չունի Կլարկ Հաթինգի Ադրբեջանի և Մեծ Բրիտանիայի օգտին լրտեսություն իրականացնելու վերաբերյալ, սակայն ուսումնասիրում է մամուլի նմանատիպ հրապարակումները։ Քնչական կոմիտեն Վազգեն Մանուկյանին առաջադրված մեղադրանքը լրացրել է ևս մեկ դրվագով։ Հայրենիքի փրկության շարժման վարչապետի թեկնածուին ավելի վաղ առաջադրվել էր մեղադրանք սահմանադրական կարգը տապալելուն ուղված կոչեր անելու համար, հիմք ընդունելով փետրվարի 12-ի և 20-ի նրա հայտարարությունները։ Մեղադրանքը լրացվել է փետրվարի 26-ին անցկացված հանրահավաքի ժամանակ Վազգեն Մանուկյանի հնչեցված մեկ այլ կոչով, որը ևս ըստ քնչական կոմիտեի պարունակում է իշխանությունը զավթելու և սահմանադրական կարգը տապալելու բռնի կոչեր։ Մանուկյանը նշել էր. «Մեջբերում եմ. ես կոչ եմ անում, որ բանակը ընդվզի. Եթե բանակը ուժեղ կանգնած է, ոստիկանությունը չի կարող թպրտալ»։ Վազգեն Մանուկյանի նկատմամբ խափանման միջոց է ընտրվել ստորագրություն չհեռանալու մասին, հայտարարվել է նախաքննության ավարտ։ Մանուկյանի պաշտպան Արամ Վարդևանյանը պնդել է, թե գործը քաղաքական է և միջնորդելու է, որ այն կարճվի։ Պարոն Մանուկյանը հրապարակավ հայտարարել էր, որ զինված ուժերը, գլխավոր շտաբը անօրինական հրաման չպետք է կատարեն։ Այսինքն ըստ քնչական կոմիտեի անօրինական հրաման չկատարելուն կոչը դա ևս իշխանությունը զավթելուն, բռնությամբ սահմանադրական կարգը տապալելուն ուղված կոչ է։ Այլ կերպ ասած անմտություն, հերթական պարզապես քաղաքական պատվերն են կատարում։ Հիմա սա է իրավիճակը, նաև մենք գործ ունենք 5-օրյա ժամկետում նախաքննության ավարտ հայտարարելու հետ, որը նույնիսկ զավեշտալի է, բայց ունենք այն, ինչ ունենք, ամեն դեպքում միջնորդելու ենք, որ քրեական գործը անհապաղ կարճվի, չեն կարճի, կհանդիպենք դատարանում։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանում հետաձգվել է Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի և մյուսների գործով այսօրվա դատական նիստը։
Մեղադրյալ պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանը բացակայր, նրա պաշտպան Կարեն Մեջլումյանը հայտնել է, թե Օհանյանի առողջական վիճակը վատացել է եւ մարտի 7-ին տեղափոխվել է կենտրոնական հոսպիտալ։ Դատավոր Աննա Դանիբեկյանը նշել է, որ Սեյրան Օհանյանի բացակայության պատճառով դատական նիստ անցկացնել չի կարող։ Հաջորդ նիստը նշանակվել է մարտի 16-ին։ Ռոբերտ Քոչարյանը, Սեյրան Օհանյանը, Յուրի Խաչատուրովը մեղադրվում են 2008-ին նախագահի ընտրությանը հաջորդած իրադարձությունների ժամանակ սահմանադրական կարգը տապալելու համար։ Արմեն Գևորգյանին առաջադրված է սահմանադրական կարգի տապալմանն օժանդակելու մեղադրանք։ Կարող եմ արձանագրել որպես դրական երևույթ, որ այս անգամ առնվազն դատախազների կողմից որևէ հերթական հայտարարություն չկատարվեց, որովհետև կհիշեք նախորդ դատական նիստին, երբ պարոն Գևորգյանի մոտ առկային առողջական խնդիրներ, նույնիսկ դրա վերաբերյալ կարծես թե կասկածանքով էին վերաբերվում եւ այլն, դատարանը այսօր ստացավ առողջական վիճակի վերաբերյալ համապատասխան փաստաթուղթը եւ դրանով այդ հարցը եւս սպառվեց։ Զինծառայողների ապահովագրության հիմնադրամը թարմ տվյալներ է հրապարակել հատուցումների վերաբերյալ։ Արցախյան վերջին պատերազմից հետո պետության հոգացության տակ հայտնված զոհված զինծառայողների ընտանիքների թիվը հասել է 1450-ի։ Կամուրջ ծրագրով էլ հիմնադրամը 6 ամսյա ֆինանսավորում է տրամադրում անհետ կորած 1015 զինծառայողի հարազատի։ Ծանր վիրավորված 118 երիտասարդի գումար է հատկացվում, մինչև կհաստատվի նրանց հաշմանդամության առաջին և երկրորդ կարգը։ Մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը հատվածներ է հրապարակել Ադրբեջանի նախագահի նոր Ադրբեջան կուսակցության մարտի 5-ի 7-րդ համագումարի ելույթից։ Թաթոյանը գրել է. «Այս ելույթը ստիպում է ուղղակի հարց տալ, ով է իրականում ֆաշիզմի լեզվով խոսում ու ինչպես է խաղաղություն լինելու այս պայմաններում, երբ երկրի նախագահն է հպարտությամբ ընդգծում, որ Հայաստանի ու նրա բնակչության նկատմամբ ատելությամբ է լցված մի ամբողջ սերունդ»։ Ալիևը հայտարարել էր. Երիտասարդ սերունդը մեծացել է թշնամու հանդեպ ապատելության զգացումով, և հենց այդ երիտասարդ սերունդն է մեր հողերը ազատագրել օկուպանտներից։ Հիմա Հայաստանը մեկուսացված է, իսկ մենք մեր հարևանների հետ շատ արդյունավետ բարեկամական ջերմ հարաբերությունների մեջ։ Ես ուզում եմ բաց այդ ասել, եթե աշխատանքներ չտարվեին, Ղարաբաղյան երկրորդ պատերազմում կարող էին դժվարություններ առաջանալ, իսկ Հայաստանը ինքն իրեն մեկուսացրեց, այսինքն մենք նրանց մեկուսացրեցինք տարածքում շրջանային բոլոր նախագծերից, նավթագազային ծրագրերից, մենք կործանել ենք նրանց տնտեսությունը և հպարտությամբ կարող ենք ասել այդ մասին։ Ցանկացած անկախ տնտեսական փորձագետ կարող է ասել, որ դրա հիմնական գործոնը մենք ենք։ Մենք Հայաստանը դարձրինք անորոշ, անկայուն և ապագա չունեցող մի երկիր, այնտեղ առաջացան դեմոգրաֆիկ խնդիրներ, ինչը հանգեցրեց տնտեսական շուկայի սահմանափակմանը։ Հիմա Հայաստանը փորձում է խոչընդոտել Զանգեզուրի միջանցքը քի գործարկումը, բայց չեն հաջողելու։ Մենք հասնելու ենք մեր բոլոր նպատակներին այնպես, ինչպես նրանց վռնդել ենք մեր հողերից։ Հայաստանի արտգործնախարար Արայ Վազյանը Կուբայի արտգործնախարար Բրունո Ռոդրիգես Պարիլայի հետ հեռախոսություն անդրադարձել է ԵԱՏՄ շրջանակում գործակցության հեռանկարին։ Նախարար Այվազյանը կարևոր է համարել Եվրասիական տնտեսական միության արտաքին տնտեսական հարաբերությունների աշխարհագրական սահմանների ընդլայնումը։ Զրուցակիցները վստահություն են հայտնել, որ դիտորդ պետության կարգավիճակը հնարավորություն կտա Կուբային առավել արդյունավետ գործակցել ԵԱՏՄ երկրների հետ, մասնավորապես արդյունաբերության, առողջապահության, էներգետիկայի, տրանսպորտի, գյուղատնտեսության ոլորտներում։ Տարբեր երկրներում այսօրերին կանայք բարձրաձայնում են իրենց խնդիրների մասին։ Թուրքիայում օրինակ անհանգստացած են սպանությունների ահագնացող թվից։ Կանանց իրավունքների պաշտպանության երթերն ու ակցիաները աշխարհում ներկայացնում է Սոնա Աղբալյանը։ Կանանց իրավունքների պաշտպանության օրը աշխարհի տարբեր ծայրերում ուղեկցվել է ոչ միայն շնորհավորանքներով, այլև երթերով, ցույցերով, իրավունքները իսկապես պաշտպանելու կոչերով։ Թուրքիայում ողոքի ցույցի դուրս եկած կանանց առաջին հերթին հուզել է կանանց սպանությունների ահագնացող վիճակը երկրում։ Ցուցարար որոշ կանայք պարզել են LGBT ընդդրոշներ։ Թուրքիան ունի կանանց սպանությունների ամենավատ ցուցանիշներից մեկն աշխարհում։ Միայն 2021 թվականին միջազգային կազմակերպությունները տեղեկացրել են 51 կնոջ սպանության մասին։ Իսկապես ինձ վատ եմ զգում, որովհետև մեր երկրի ոստիկանները, որ ենթադրվում է պետք է ինձ պաշտպանեին, վախենում են ինձնից։ Նրանք զինված են, իսկ ես եկել եմ այստեղ, բայց նրանք վախենում են։ Թուրք կանայք բղավել եւ իշխանությանը կոչ են արել բարիկադներ դնել մարդասպանների, ոչ թե կանանց առաջ։ Թուրքիայում 2011-ից 2019 թվականների ընթացքում կրկնապատկվել է կանանց սպանությունների թիվը, երկիրը սակայն պաշտոնական տվյալներ չի հրապարակում։ Կանանց սպանությունը քաղաքական է, ցուցարար կանանց կարգախոսն է։ you
Մարտի 8-ին մեքսիկացի կանեկ կտրուկ գործողությունների են դիմել։ Նրանք բենզին են լցրել ու կրակի մատնել ոստիկանության կանանց ջոկատը, տուժել է ոստիկանության 62 աշխատակցուհի եւ 19 քաղաքացի։ Դեպքը տեղի ունեցել նախագահական պալատի մոտ։ Ֆեմինիստուհիները հայտարարել են, թե լրագրողները սխալ են լուսաբանում երկրում կանանց նկատմամբ հալածանքները, այդ պատճառով ակցիայի ժամանակ նրանց վրա ներկ են լցրել։ Պատմության մեջ հայտնված հեռուստաօպերատորներից մեկի տեսախցիկին հարվածել են մուրճով։ Ըստ վիճակագրության Մեքսիկայի մորական 10 կին է սպանվում։ Կանանց 5 տարեկանից բռնաբարում են, սպանում։ Այս երկիրը նախագահը նախընտրում են դարպասներ դնել ու իրենց պաշտպանել, բայց ոչ քաղաքացիներին։ Շատ լուրջ է կանանց սպանությունների հարցը երկրում։ Աշխարհի մյուս երկրներում երթերի ընթացքը ավելի խաղաղ է եղել։ Հնդկաստանում, օրինակ, մարտի 8-ը իսկական տոն էր։ Սոնաղբելյան, լուրեր։ Կորոնաթվերի մասին Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսով վարակման 182 նոր դեպք 1643 թեստից։ Վարակվածների ընդհանուր թիվը հասել է 175198-ի։ Մինչև այսօր կատարվել է 755348 թեստավորում։ Կորոնավիրուսի հետևանքով մահացել է 7 քաղաքացի, մահացածների թիվը 3232-ը։ Գրանցվել է կորոնավիրուսով վարակված այլ հիվանդությունից մահվան 3 դեպք, նման դեպքերը 832 են։ Մեկ օրում առողջացածների թիվը 142 է, ընդհանուր առողջացածներին է 165096, փաստացի բուժվողներին է 6038։ Կորոնավիրուսի հարցով ստեղծված ազգային ժողովի քննիչ հանձնաժողովը այսօր հերթական նիստն է անցկացրել։ Նախատեսված ժամից մոտ 20 րոպե ուշացումով մեկնարկած նիստին ներկային միայն Իմ քայլի պատգամավորները եւ Լուսավոր Հայաստանից հանձնաժողովի նախագահը։ Արկադի Խաչատրյանը ներկայացրել է, թե տարբեր մարմիններ ուղարկված հարցումներից ինչ պատասխաններ են ստացել։ Հանձնաժողովի Իմ քայլական անդամները դժգոհել են, որ լրացուցիչ հարցերի մշակմանը չեն մասնակցել եւ տեղյակ չեն, ինչ հարցեր են կազմվել։ Ուր են ընդդիմության անդամները եւ ինչ կլիներ կոնկրետ այս նիստի հետ, եթե իշխող խմբակցության անդամները ներկա չլինեին։ Սա ընդդիմության հանձնաժողովը չէ միայն։ Սա ազգային ժողովի քննիչ հանձնաժողովն է, որտեղ դուք ունեք 2/3 տոնտի բանաձևով հաշվարկված եւ այլն։ Եվ կարծում եմ, որ յուրաքանչյուր պատգամավորի, ով որ հանձնաժողովի անդամ է, նրա պարտականությունն է մասնակցել նիստերին եւ նաեւ իր ներդրումն ունենալ դրա արդյունավետության բարձրացման մեջ։ Մեկ լուր պաշտպանության նախարարությունից զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանը պաշտպանության նախարար Վաղաշակ Հարությունյանի հրամանով նշանակվել է հատուկ հանձնարարություններով ավագ սպա։ Տեղեկությունը մեկ լուրեր կետեյեմի հետ զրույցում հաստատել են պաշտպանության նախարարությունից։ Դավթյանը որպես գլխավոր շտաբի պետ պաշտոնավարել է 2018 թվականի մայիսից մինչև 2020-ի հունիս։ Վրաստանով Հայաստան եւ հակառակ ուղությամբ շարժվող տասնյակ հայկական մեքենաներ Օսեթիայի տարածքում այս պահին խցանման մեջ են։ Պատճառը առաջյունն ու ճանապարհի ծանրաբեռնվածությունն է։ Իրավիճակը լուրերին պարզաբանել է վերին լարցում Հայաստանի մաքսային կցորդը։ Լարսը փակ է բեռնատարների համար։ Ռուսաստանում Հայաստանի մաքսային կցորդ Արամ Թանանյանի տեղեկացմամբ գիշերը Խաչի Լեռնանցքն անցած բոլոր, այդ թվում հայկական մեքենաները, մտել են Ռուսաստան։ Այս պահին իհարկե Լարսի տարածքում մեր ստանդարտ քանակությունն է, շուրջ 8-9 կիլոմետր կանգնած են մեքենաները բոլոր երկրների, բացի այդ Վլադիկավկաս չհասած 10 կիլոմետրը տեղ են կանգնած մեքենաները ճանապարհի եզրին, բոլոր երկրների մեքենաները, ոչ միայն հայկական, և կանգնած են մեծ քանակությամբ շուրջ 10 կիլոմետր դարձյալ ուրուխ բնակավայրի մոտ։ Անցակետը փակ է եղանակի պատճառով։ 1500-ից 2000 մեքենա սպասում է Օսեթիայի տարածքում։ Հայկական մեքենաները դրանց մեջ, ըստ Թանանյանի, մոտ 10% են։ Վարորդները զանգում են, անհանգստանում են, փորձում ենք հասկանալ, այդ թվում նաև որպեսի ապօրինություններ չլինեն, որովհետև մարդիկ սպասում են, որ ինչ-որ մեկը արտահերթ չանցնի, չմտնի, հերթը չշրջանցի, ընդհանուր խնդիրներ են միշտ եղել են։ Բագրատաշենի սահմանը անցել է, Մագնիսկայի վրա են կայնացրել են, եկել են գմի Դուշետի կայնացենք։ Ամենաերկարը ամս 2-ից է, այս պահին ամս 2, ես 3-ին եմ եկել, տղեկը դեմն են ամս 2-ից։ Վրաստանում Հայաստանի դեսպանությունից տեղեկացնում են, որ այստեղ ևս հերթի մեջ են ոչ միայն հայկական բեռնատարները, պատճառը ճանապարհի ծանրաբեռնվածությունն է եւ անբարենպաստ եղանակը։ Հայկական մեքենաներ շրջանցիկ ճանապարհից դեպի Նատախտարի, Նատախտարից էլ դեպի Վերին Լարս բավականին մեծ քանակությամբ ուղղվել է մեր այնտեղ գնալուց հետո։ Կարող ենք ասել, որ որևէ խնդիր այս պահին չկա,
ինչպես հայկական բեռնատարներն են կանգնեցնում, այնպես էլ մնացած բոլորն են կանգնեցնում, որը կապված է մեծ քանակության մեքենաների եւ պատ եղանակային պայմանների հետ։ Վրաստանում Հայաստանի դեսպանությունը վրացական կողմի հետ մշտական կապի մեջ է։ Մշտական կապն ըստ Հայրապետյանի չի ընդհատվում, որպեսզի ճանապարհները բացվելուն պես հայկական մեքենաները շարունակեն երթը դեպի Ռուսաստան։ Մայա Խաչատրյան, լուրեր։ Մինչև եղանակի կարգավորումները արդեն Հայաստանում 1 ամիս բեռների հայտարարման նոր կարգ է գործում։ Պետեկամուտների կոմիտեն հեշտացրել է էքսպրես բեռների գործընթացը։ Նախկինում այն ավելի շատ ժամանակ ու ծախսեր պահանջում։ Այժմ փոխադրողը կարող է ներկրված ամբողջ խմբականակը հայտարարել 1 միասնական փաստաթղթով։ Էքսպրես բեռների հայտարարումը պարզեցվել է արագացված ռեժիմով արտասահման ապրանք առաքելիս այլևս պարտադիր չէ տարբեր բիզնես գործընկերների անունով հատ-հատ թղթային հայտարարագիր լրացնել, տնտեսվարողներին տեղեկացնում են մաքսավորները։ Օրինակ կազմակերպությունը, եթե այստեղ վերցնենք, որ 13 դիզանձերի համար նախկինում պետք է լրացնել 13 ապրանքային հայտարարագիր, այսօր 1 ռեստրով, 1 փաստաթղթով կարող է արդեն 13-ի անունով ուղարկել բեռները։ Մեկ միասնական հայտարարագրով գործը գլուխ բերելը ոգևորել է նախ սուրհանդակային ընկերություններին, ըստ փոխադրող կազմակերպությունների կրճատվում է թղթաբանության վրա կատարվող և ժամկետը, և ծախսը։ Այդ ժամանակահատվածը, որը նախկինում անում ենք 4-5 հոգու ենք կարողանում սպասարկել ֆիզիկապես, այս ժամանակահատվածում հիմա կսպասարկենք 10-20 ֆիզանձեր, կազմակերպություններ։ Ապրանքային և ուղևորային հայտարարագրի թղթային տարբերակը էքսպրես բեռների դեպքում պարզեցնելու նախաձեռնությունը պետեկամուտների կոմիտեին է։ Կառավարությունը 1 ամիս է ինչ ընդունել է ՊԵԿ-ի առաջարկը։ Կառավարության 126 որոշման հիմնան վրա, որը ուժի մեջ է փետրվարի 6-ից, տեղի ունեցավ փոփոխություն և միջև հայտարարագիր ներկայացնելու համար այդ էլեկտրոնային համակարգի ներդրումը պարզեցված ընթացակարգով սահմանեց որոշում, որպեսզի այլևս տնտեսվարողները արագացված ընթացակարգով տեղափոխեն իրենց ապրանքները։ Հաջորդ քայլը լինելու է էքսպրես բեռների հայտարարման էլեկտրոնային համակարգի ներդրումը։ Հերմինե Բաղդասարյան, լուրեր։ Իսկ Տավուշի ներքին ծաղկավան գյուղում առաջին ինտենսիվ այգու տունկը կավարտեն մարտի վերջին։ Բերքից նախ կօգտվեն աշակերտները, իսկ վաճառքից ստացած եկամուտը կուղեն դպրոցի կարիքներին։ ՄԱԿ-ի Պարենի համաշխարհային ծրագրով դպրոցում նաև արևային կայաններ կհիմնեն։ Կանաչ էներգիան և գյուղատնտեսական նորագույն տեխնոլոգիաները հասան մարզի դպրոցներ։ ՄԱԿ-ի Պարենի համաշխարհային ծրագրի պիլոտային մեկնարկը Տավուշում։ Ծրագրում ներառված են դպրոցամերջ ջերմոցը պտղատու և հատապտղային այգիներ։ Նպատակ ունեն կոգնելու դպրոցական սնունդ ծրագրին և ավելի բազմազան ու լիարժեք դարձնել այն։ Դպրոցներում նաև տեղադրում են արևային կայաններ, ապահովելու կանաչ էներգիա և էներգախնայողություն։ Ներքին ծաղկավան գյուղի դպրոցի հարակից մոտ 1000 քառակուսի մետր հողամասում կողքի միանգամից երկու մրգատու և հատապտղային ինտենսիվ այգի է հիմնվում։ Խնձորի և Սալորի 700 քառակուսի մետր այգին արդեն հակակարգտային ցանցապատ տանիք ունի, կաթիլային ոռոգման համակարգն էլ մի քանի օրից պատրաստ կլինի, այգետունկը սպասվում է մարտի վերջին։ Կարևորում ենք այս կարգի գյուղատնտեսական ծրագրերը, որտեղ միավոր տարածքից 2.5-3 անգամ ավելի բերք են ստացվում, երբ որ մենք կիրառում ենք գյուղատնտեսության առաջադեմ տեխնոլոգիան։ Նախատեսում ենք այստեղ ունենալ 20 կիլովատ հզորության արևային կայան, արևային կայանը կծածկի դպրոցական սնունդ ծրագրի բոլոր էներգետիկ ծախսումները, նաև այգիների էներգետիկ ծախսերը։ Ծաղկավանցի դպրոցականները այս գարնանն անհամբեր են սպասում, իրենք կսովորեն դեր ծնողներին էլ կսովորեցնեն քիչ ծախսերով շատ բերք ստանալու գիտությունը։ Տնորենի զարմացրել է գյուղացիների հաճոխ հետաքրքրությունը գյուղում առաջին ինտենսիվ այգու հանդեպ։ Ֆերմերները հաճախ գալիս են և հետաքրքիր ուսումնասիրում տեսնեն այս ինչ նորույթ է, որ իրենց համայնքում առաջին անգամ կառուցվելու է։ Տրամադրվելու է համապատասխան միջոցներ, որ իրականացվի այգու հետագա խնամքը։ Ծրագրի շահառուները առայժմ մարզի 10 դպրոցներն են, որոնցից 5-ում և գյուղատնտեսական և արևային կայանների բաղադրիչներն են, մյուս կեսում միայն կանաչ էներգիայի։ Պատասխանատուները վստահ են, օրինակը վարակիչ կլինի համայնքների համար։ Մենք բարձր տեխնոլոգիաների ուսուցում ենք կազմակերպում դպրոցում երեխաների համար, նաև համայնքում երեխաների ծնողների, նաև շահագրգիռ այլ ֆերմերների համար, որպեսզի նրանք այս գաղափարը տեսնեն և տանեն իրանց տնտեսություն, իրանց հողամասերում նմանատիպ ծրագրեր իրականացնելու համար։ Հուսով են, որ ծաղկավանում նոր այգին կծաղկի, աշնանն էլ կտա առաջին պտուղը։ Գայանե Թամամյան, Վահե Թամամյան, լուրեր։
Այսքան այժմի համար, շարունակեք հետևել Առաջինի լուրերին, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։